Բարի երեկո, հարգելի գործընկերներ, հետևորդներ, Սփյուռքի մեր հայրենակիցներ, ներողություն ենք խնդրում մի փոքր ուշանալու համար, մի փոքր տեխնիկական խնդիր ունեինք։ Ողջունում եմ բոլորիդ եւ շնորհակալություն եմ հայտնում մեզ ուրբաթ երեկոյան միանալու համար։ Վերջապես նախարարության եւ Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնյան հովտի ներկայացուցչության ջանքերի շնորհիվ մեկնարկեց Հայկական վիրտուալ կամուրջ ծրագիրը։ Ծրագիրն իրապես բացառիկ հնարավորություններ է տալիս հայկական տեխնոլոգիական ընկերություններին ստանալու ձեռնարկատիրական եւ բիզնես գիտելիքներ միջազգային ճանաչում ունեցող ընկերությունների հիմնադիրների, ղեկավարների կողմից։ Ծրագրի ընթացքում հնարավորություն է ստեղծվել հայկական տեխնոլոգիական ընկերությունների համար այցելելու Սիլիկոնյան հովիտ, տեղում ծանոթանալու էկոհամակարգին, մշակույթին, ձեռք բերելու նոր գործընկերներ, նոր հնարավորություններ եւ մուտք գործել նոր շուկաներ։ Տեղեկատվական հանդիպման առաջին այս հատվածում կներկայացնենք պետական աջակցության մանրամասները, ծրագրի բովանդակությունը, դիմել ու ընթացակարգերը, իսկ երկրորդ հատվածում արդեն մեզ են միացրել վիրտուալ կամուրջ ծրագրի 4 մենթորները, ովքեր իրենց միջազգային փորձով եւ մասնագիտական գիտելիքներով կկիսվեն եւ կներկայացնեն իրենց ներգրավվածության մասին, թե ինչ ակնկալիքներ ունեն եւ ինչ սպասելիքներ ունեն ծրագրից։ Եվ այսպես առաջին հատվածում ելույթով հանդես կգան բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Տիկին Պողոսյանը, ողջույն Տիկին Պողոսյան, ողջույն։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնյան հովտի նախագահ պարոն Երվանդ Զորյանը, բարև ձեզ պարոն Զորյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Մեզ հետ է նաև Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնյան հովտի ծրագրի համակարգող Մարիամ Համբարչյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալ ենք այսօր մեզ միանալու համար եւ այժմ խոսքը փոխանցենք Տիկին Պողոսյանին ներկայացնելու պետական աջակցության ընդհանուր մոտեցումները, նպատակները եւ ընդհանուր ծրագրի մասին համապարփակ տեղեկատվություն մեզ փոխանցելու համար։ Տիկին Պողոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Բարի երեկո հարգելի գործընկերներ, ընկերներ, տեխնոլոգիական ոլորտի ներկայացուցիչներ, Սիլիկոնյան հովտի մեր գործընկերներ, պարոն Զորյան, ողջունում եմ բոլորիդ։ Ուրախ եմ, որ վիրտուալ հարթակը միավորել է մեզ բոլորիս այստեղ քննարկելու այս կարևոր նախաձեռնությունը։ Նախ շնորհավորում եմ մեզ բոլորիս այս մեծամասշտաբ ծրագրի մեկնարկի կապակցությամբ եւ ինչպես գիտեք 2019 թվականին վարչապետ Նիկոլ Փաշինյանի Սիլիկոնյան հովիտ պաշտոնական այցի ժամանակ հիմք դրվեց այս ծրագրի իրականացմանը։ Եվ այսօր մենք արդեն մեկնարկում ենք ծրագրի աքսելերացիոն բաղադրիչի իրականացումը։ Ծրագրի նպատակն է կապել Հայաստանը տեխնոլոգիական համաշխարհային այլ կենտրոնների հետ օգտագործելով Սփյուռքի մեր գիտական, կրթական եւ տեխնոլոգիական ներուժը։ Սա եւս մեկ անգամ փաստում է, որ Հայաստանը օգտագործելով Սփյուռքի մեր հայրենակիցների տեխնոլոգիական ներուժը գտնվում է տարածաշրջանային տեխնոլոգիական կենտրոն դառնալու ճանապարհին։ Ուզում եմ ասել, որ մինչև տարեվերջ այս ծրագրով 30 տեխնոլոգիական ընկերությունների ներկայացուցիչներ կստանան տեխնոլոգիական եւ բիզնես կրթություն պետական ֆինանսավորմամբ։ Դա բավական լուրջ ձեռքբերում է այդ ընկերությունների համար եւ մենք կհանդիսանանք այն կամուրջը, որը կկապի այդ ընկերությունները եւ Սիլիկոնյան հովիտը։ Այս ձևաչափով կոչ եմ անում բոլոր տեխնոլոգիական ընկերություններին բաց չթողնել հնարավորությունը դիմելու եւ մասնակիցը դառնալու այս բացառիկ ծրագրին։ Այսօր իմ գործընկերները պարոն Զորյան, Մարիամ, Ինգա կներկայացնեն ծրագրի մանրամասները։ Շատ հետաքրքիր է լինելու, հետևեք մեզ եւ բոլորիս մաղթում եմ լավ երեկո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Պողոսյան խոսքի եւ ներկայացման համար։ Այժմ խոսքը փոխանցենք Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնյան հովտի նախագահ պարոն Երվանդ Զորյանին, ում շնորհիվ ծրագիրը կյանքի կոչվեց եւ մեկ հարթակի վրա հավաքեց Սփյուռքում մեր տեխնոլոգիական ներկայացուցիչներին եւ հնարավորություն տվեց հայկական ընկերություններին կապ ստեղծել նրանց հետ։ Պարոն Զորյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ Ինգա։ Շնորհակալ եմ Պողոսյան ազնիվ խոսքերուն համար։ Այս ծրագիրը իսկապես յուրահատուկ ծրագիր մնե։ Քանի որ գուքանք մենք գազեմ ոլորտեմը, այս սպաս տեխնոլոգիաների ոլորտը ինքնին յուրահատուկ է, քանի որ
առաջին իսկ օրեն Հայաստանի անկախությունն կորզակցությունը սպիրկի մասնակիցներու եւ Հայաստանի շատ գանուխեն է սկսանք եւ ադոր արդյունքով գծանք մենք մի քանի շերտեր ալտերնատիվ մինչ ուրիշ ոլորտներ ուրիշ բնակավարներ դակավին իրենց գանուխ շրջաններու մեջ են մենք Հայաստանի բնակավարժման համար այս կորզակցությունը որ ունեցած ենք արդեն այսօր գասնի հաջորդ շատ ավելի մագարտագի Հայկական պայքարության միությունը իր բادمության մեջ ամենքը դա գիտեք բادمության մասին խոսելու պետք չունի միշտ Հայաստանի գողքին եղած է միշտ Հայաստանի բնակավարժման գողքին եղած է եւ մեր ինքնությունը սպիրկի մեջ ամենալավ ձևով բահբանելու աշխատանքը գտանե այսօր մեջ կտեսնանք որ մենք հոս իրար հետ կոզակցելու նոր ձիրմ ունենք ինչպես որ դին Պողոսյանը ասավ այս վարշաբեդին մեր կով այցելելով գցանք նոր թափ մդալ հատկապես virtual կամուրջը եւս ստեղծել այս virtual կամուրջը ինքնին շատ կոզնական բան է շատ կոզնական է քանի որ մեջ ունի պարատրիչներ աքսելերացիայի պարատրիչը որ մասին պիտի գետրոնանք այսօր իսկապես կուկա ընկերություններու փոքր ստարտափ բայց հաջողակ իրենց ծրագիրով իրենց ադատրանքով բերելու թեպի միջազգային շուկա բերելու շուկայի այդ բادرությունը եւ գայելությունները հնարավորությունները դալու աքսելերացիայի կապարը նոր բան չէ գոյություն ունի եղած է շատ մտեղ է հիմա պետք ունենք այդիգա եւս զարգացնելու բայց փոխանակ մեկ ենք անհադապար օգտագործել ընկերությունները հիմա բինենք խմբային եւ գազագերված ձևով ինչպես Պողոսյանը ասավ առաջին հերթին 15 ընկերություն պիտի փորձենք սկսել հետենին աշխատի սեպտեմբեր հոկտեմբեր շրջանին հաջորդ նոյեմբեր դեկտեմբերին հաջորդ 15 ընկերություններուն հետ պիտի աշխատի եւ այդ աշխատիլը ինչ է այդ աշխատիլը իրենց բادرությունը դեսնալ եւ իրենց սիլիկոնյան հովիդի ցանցերուն եւ էկո համագարկին գաբել ինչպես պիտի դեսնանք քիչ մոտ այդ էկո համագարկի մասին արդեն պիտի խոսենք եւ ինչպես այդ գաբերը պիտի իսկ բادرության կամ սովելու դրանալու ծրագիրը նույնպես ասկե կարևոր մաս կազմի միասին ուրեմն երբ որ պիտի փորձենք այդ իրականացնել պիտի ունենանք մենք նույնպես արիտներ ավելի բարձր հարությունալ օգտագործելու ոչ թե միայն 15 ընկերություններուն գարկմը աշխատանքները մեր պիտի բացելան ավելի մեծ հարության նույնպես այդ ծավալ պիտի գնա մեր ներուժը սպիրկի գոմեն մասնակիցներ սպիրկի գոմեն ղեկավարներ հիմնադիրներ կան եւ իրենց ցանկի փորձը բերեն ցույց տան ուրիշներ իրենց ներմասնակիցությունները ցույց տան ունենանք networking event-ներ as ամենը գուքան ինչին գուքան գողքին մայր ծրագրին որ քիչ մվեջ Մարիամ մեզի ավելի բիդի կապար մտա մենք moderator-ներ ցեցինք ամենքը շատ բարձր մագարտագի միջազգային փորձ ունեցող գամ investment-ի գոմեն գուքան գամ համասանի տասախոսներեն գամ իրենք հիմնադիրներ եղած են արդեն այս փորձեն անցած են գազեն որ պոլոիդիաս գոչս գազեն որ եթե գազեք որ այդ մագարտագին ընկերությունը որ գնա միջազգային շուկայի մտնալու բادرաստվին ուրեմն ասի շատ լավ հնարավորություն է հաջիկ մասնակցել դիմել եւ մեր հետ լալ շնորհակալ Պարոն Զորյան շատ շնորհակալ ենք տեղեկության համար ընդհանուր Այժմ Մարիամը մեզ կներկայացնի ծրագրի ավելի տեխնիկական հատվածը, թե ծրագրի բաղադրիչները որոնք են, քանի շաբաթ է տևելու, ինչպես լրացնել հայտերը, ընտրության ընթացակարգը ինչպես են լինելու, եւ այս ընթացքում դուք կարող եք ձեր հարցերը ուղղել, որպեսզի ավելի ինտերակտիվ անցնի մեր զրույցը եւ բոլոր հարցերին փորձենք համապարփակ տեղեկատվություն տալ։ Մարիամ, խնդրեմ, խոսքը ձերն է։ Շնորհակալություն, բարև ձեզ բոլորիդ, շատ հետաքրքիր ծրագիր ենք մենք կազմել, որ Diaspora Network-ը եւ այստեղի մասնագետների network-ը բացենք հայերի համար, կներեք իմ Սփյուռքում 20 տարի ապրած հայերենով եմ խոսելու, կարող եմ մի քանի բան լավ չստացվի։ Ծրագիրը ընդհանրապես լինելու է երկու մասից, առաջին մասը 8 շաբաթ online education-ն է, որը մենք օգտագործելու ենք HBU Armenian Virtual College-ի սիստեմի infrastructure-ը։ Եվ այդ 8 շաբաթների ընթացքում ամեն շաբաթ 2 հատ տարբեր էքսպերտներ կմասնակցեն եւ կդասավանդեն։ Թոպիկները շատ հետաքրքիր են ու acceleration ստացող կամպանիաների համար ժամանակը ճիշտ է, իրանք այդ պահին տենց բաներ պետք է սովորեն։
So առաջինը կլինի Silicon Valley introduction, երկրորդը կլինի product market fit, ոնց իրանց product-ը իսկականից realize անեն, երրորդը կլինի ավելի branding-ի մասին, իրանց image-ը ոնց ստեղծեն, չորրորդ շաբաթ կլինի marketing, հինգը արդեն growth, marketing-ը ոնց ավելացնենք, վեցը շատ կարևոր է ինձ թվում է Հայաստանի ստարտափների համար business development-ը, իսկ վերջի երկու շաբաթը կկենտրոնանանք ավելի կոնկրետ ոնց օգնենք, որ դուք legal ձևով ստեղծեք կամպանիա Ամերիկայում եւ fundraising անեք։ Այդ 8 շաբաթների ընթացքում դուք կունենաք ինչ-որ տարբեր assignment-ներ, որ էքսպերտները տալիս են, ու ամեն ինչը կլինի ձեր կամպանիայի համար, ոնց որ տնայինը օգտակար կլինի։ Իսկ ամեն շաբաթ դրա հետ միասին կունենաք dedicated mentor։ Այսօր մեր 4 շատ լավ մենթորների հետ կծանոթանանք եւ իրանք ամեն շաբաթ քո հետ 8 շաբաթվա ընթացքում 2 ժամ կանցկացնեն բոլոր հարցերով օգնեն, curriculum ավելացնեն ու իրանք ընդհանրապես ձեզ introduce կանեն տարբեր ուրիշ կամպանիաների եւ ուրիշ էքսպերտների Silicon Valley-ում։ Իրանք կլինեն քո networking-ի hub-երը ոնց որ selection-ը կլինի application-ի deadline-ը օգոստոսի 23-ն է, ու դրանից մի շաբաթվա ընթացքում selection process-ը կացնի, կկազմվի երկու մասից, առաջինը նայելու ենք տեսնենք եթե selection criterion դուք հանդիպում եք թե ոչ, դա ինքան որ հայտը դնենք կտեսնեք, օրինակ պետքա Հայաստանում կամպանիան register լինի, պետքա հայկական citizen startup-ի ֆոնդերից մեկը որ առաջին level-ի selection-ը minimum criterion անցնենք, հետո մենք բոլոր selection committee-ով շատ նոր է, դա ավելի drapery համար էր, օրինակ Armenian Virtual Bridge-ի ավելի հարմար։ Մենք ավելի կցանկանանք, որ այս ստարտափները ունենան product կամ ունենան prototype, որ արդեն իրանք պատրաստ են սարքեն որպես product։ Մեր տված resource-ները նենց է, որ ձեզ օգնենք Ամերիկայում expand անեք, growth ու expansion Ամերիկայում, դրա համար ավելի զարգացած մակարդակի, ավելի խորացած իրանց product-ի ստարտափների ենք նայելու։ Ուրիշ երևի հիմա այս պահին բացեմ հարցեր տակ, երևի Facebook-ից ու մենք կպատասխանենք։ Շնորհակալ եմ Մարիամ, տեղեկացնեմ նաև, որ աքսելերացիոն ծրագիրը բաղկացած է երկու փուլից։ Առաջի փուլը կրթական փուլն է, որն իրականացվելու է ցավոք COVID-ի պայմաններում իրականացվելու է հեռահար տարբերակով եւ Հայկական վիրտուալ քոլեջ, Հայկական վիրտուալ համալսարանի պլատֆորմում եւ հարթակում, որով որ ստեղծում է ինտերակտիվ միջավայր, այսինքն շատ հանգիստ կարողանալու եք շփվել մենթորների հետ, էքսպերտների հետ, ձեր հարցերը հղել եւ ստանալ անհրաժեշտ բոլոր պատասխանները։ Իսկ երկրորդ փուլը արդեն այս 15 ստարտափներից, ովքեր որ հաջողությամբ կհաղթահարեն 8 շաբաթյա այդ փորձությունները եւ կստանան ամենաբարձր կրեդիտները մենթորների եւ էքսպերտների կողմից, եկող տարի 2021 թվականին 2 շաբաթով կայցելեն Սիլիկոնյան հովիտ եւ տեղում անձամբ կծանոթանան իրենց հետաքրքրող ընկերությունների, վենչուրային ֆոնդերի, ներդրողների հետ։ Դա այսինքն հնարավորություն է տալիս, որ եւ կրթական եւ պրակտիկ գիտելիքները համատեղել միմյանց հետ։ Պարոն Զորյան, ես կխնդրեմ մի փոքր խոսեք նաեւ հատուկ հյուրերի մասին, ինչ հատուկ հյուրեր են ունենալու ծրագրի ընթացքում, ովքեր են միացել հայկական վիրտուալ կամուրջ ծրագրին եւ ինչ ներդրում են ունենալու ծրագրի հաջող ընթացքի մեջ։ Այո, ուրեմն հատուկ հյուրեր բիտնենանք մեր այս տասներուն գողքին, էքսպերտներուն եւ քիչ մեծ լսերի մոդերատորները, որ մեկ առ մեկ աշխատին կամպանիաներուն հետ, ասոնց հետ մեկտեղ բիտնենանք մեր սպիրկի ներդրումը ուրիշ ձևով, սպիրկի ներդրումը իր փորձով հոս, ուրեմն ընկերություններու հայ ձակում ունեցող լագատմանուներ շատ լավ զանոթ, ուրիշներ ոչ դակավին հավանաբար, ասոնք շատ հաջողած ղեկավարներ, հիմնադիրներ են դարբեր ընկերություններու, ուրեմն ցանկ մոնինք, որոնք պիտի մեկ առ մեկ ամեն շաբաթ իրենց մեկը մեր հետ live session ունենալու եւ իրենց experience, իրենց փորձառությունը մեր հետ բաժնելու, ուրեմն ադիգա պիտի լա
Zoom-ով եւ պիտի լա Pats ոչ թե միայն 15 գերություններուն, այլ ուրիշներուն ալ, որովհետեւ այդ փորձեն գնան օգտվել եւ նոր բաներ։ Այնգեզად անցյալ մեր հանդիպումին մի քանի հոգի իրենց մի արտեն ներկայացուցին ցեզի, ինչպես Կեվոք Քեշիշյանը, Ջան Կիբարյանը, Սամ Սիմոնյանը անոնց մեջ պիտի լա, ունիկ բավական մեծ թիվով անցիկ Մագդալինա Յասիլը անոնց մեջ պիտի լա, Նարբեդեր Հակոբյանը եւ այլն։ Ուրեմն չեմ ուզում ամեն անունները հիմա գնացեցի դար մի քանի հատ գիշեմ մեր վեբսայթը որ պիտի բացվի շուտով այս weekend-ի վեբսայթի վրա պիտի գնաք տեսնել իրենց անունները, իրենց տայտլները եւ ուրեմն ասցեվով սպիրկի մեր ներդրումը եւս պիտի մեջտեղ բերենք այս գծով։ Երկրորդ կիզունաբինանք նորեն սպիրկի մեր ներդրումին հատկապես Silicon Valley-ի մասնակիցներուն ասող նյութերու շուրջ պիտի լան ամենշատ պիտի դնանք networking-ի հանդիպումը networking հանդիպումը ձանոթանալու մեր ունեցած ուժերուն եւ որոշ նյութի մշուշ կեցանալու մեր անգամ գլա sales-ի մասին անգամ գլա legal aspect-ներու մասին անգամ ամեն անգամ դարբեր նյութովը բայց networking event-ը ավելի խոսակցելու իրաց ձանոթանալու շատ լավ ֆիզիկապես խոսնեինք բայց online ծավալ փոխենք որ լավակույնը մեջտեղ բերել բոլոր այդ զանոթացման բادرասությունը դեսնալու սպասելով որ պիտի միասին հանդիպենք ամիջապես որ ճամփաները բացվեն okay Շնորհակալություն պարոն Զորյան Մարիամ ես կխնդրեմ նաև մի փոքր ավելի շատ տեղեկատվություն փոխանցենք հայտերի լրացման ընթացակարգի մասին այսինքն որ համակարգով են լրացնելու քանի բաժին պետք է լրացնեն եւ ինչքան ժամանակ պետք է հատկացնեն միգուցե մեր ընկերությունները թողնեն վերջի մի քանի օրը եւ չհասցնեն, քանի որ բավականին լուրջ հարցադրումներ կան հայտերի մեջ, կխնդրեմ մի փոքր ավելի մանրամասնեք, որից հետո անցնենք առաջ։ Այո, լավ, application-ները մենք ստանանք guest website-ով, արդեն ministry website-ը ու մենք բոլորս տարբեր ժամանակ share ենք արել, բայց նորից դուք անընդհատ կտեսնեք այս շաբաթների ընթացքում link-ը Ինգան մի քիչ ձեզ արդեն վախացնում էր ու ճիշտ էր անում application երկար է application-ը երկար է որովհետև մենք դա ենք օգտագործելու որ ձեզ ընտրենք հատուկ ինտերվյուներ չի լինելու նշանակում է դա ձեր մենակ մի հատ շանսն է որ լավ նկարագրեք ձեր կամպանիան կլինի այնտեղ ինֆորմացիա որ մեզ համար շատ կարևոր է pitch deck-ը ու pitch video-ն մոտավորապես 10 րոպե դուք record անեք ձեր վիդեոն եւ ոնց որ ստեղ նստած լինենք ու այդտենց pitch անեք մեր համար Նաև այնտեղ կլինի supplemental բան, որ դուք պարտադիր չի, բայց շատ լավ կլինի, որ լրացնեք։ Օրինակ, ձեր market research-ի ինչ-որ documentation անեք, կամ ձեր lean business canvas-ը։ Սենց բաներ արդեն են կամպանիաները, որ հասել են աքսելերացիայի stage-ի, պետք է որ ունենան, բայց եթե հարցեր ունենաք, ինչ-որ միտեղ կանգնեք, ինչ-որ մի բան բարձ չլինի, խնդրում եմ բոլորիս քանտակները կունենաք, կարող եք reach out անել ու տեսնել, որ մենք կօգնենք այդ process-ով։ Բայց ինքան նաև ճիշտ է ասում, որ վերջի օրին չթողեք, չեք հասցնի, եթե տենց լինի։ Այնտեղ նաև մենք հարցեր ունենք դուք ինչ առաջ funding-ներ եք ստացել, ինչ investment-ներ եք ունեցել, նաև ինչ եք ցանկանում ստանալ այս ծրագրից։ Եվ այդ հարցը ոնց որ շատ լուրջ ընդունեք, որովհետև մենք ուզում ենք հասկանալ ձեզ ինչա պետք, որովհետև ծրագրը ձեր համար է ստեղծված։ Իսկ ծրագիրը մենք կարող ենք ինչքան կարողանանք ձեր նիդերի համար tailor անել, հայերեն անգլերեն կներեք, բայց ավելի լավ կլինի, որ սկզբից սկսեք դիմել ու հարցերը բավականին շատ են։ Շնորհակալ եմ Մարիամ։ Պարոն Զորյան, ես կխնդրեմ նաև մի փոքր ներկայացնեք ընտրող հանձնաժողովի կազմի մասին, թե մոտավոր ինչ կազմով ենք հանդես գալու եւ ովքեր են դիտարկելու հայտերը, որպեսզի ավելի պարզ դառնա ընտրության կարգի մասին։ Շատ լավ։ Ուրեմն ընտրության համար հատուկ մավիմը ստեղծած ենք, որը Սիլիկոնյան հովիդի մեջ գետրոնացած է, որում մեջ ունենք մեր թիմին որոշ մասնագետներ եւ ունենք մենթորները, այն 4 մենթորները, որոնց հետ այսօր պիտի խոսենք, անոնք ալ մեկն են արդեն այդ ընտրության կոմիտեին, ուրեմն աս հանձնախումբը պիտի նայի ծեր ներկայացուցած փաթեթները, որում մեջ պիտի լան ծեր բացատրությունները, փոքր վիդեոն եւ անոր հիման վրա պիտի ընտրությունը
փորձենք կատարել։ Միշելը, Գարին, Յենսը, Շեխարը մեր մենտորներն են, որոնք ամեն մեկը միջազգային փորձ ունի թե investment-ի մեջ եւ թե business creation-ի մեջ, իրենք ստարտափները լացեն եւ այլն։ So իրենք հadoop աչքով դիտեն, որոնք լավագույն բազաստակամություն ունին այս միջազգային շուկա մտնալու հնարավորության համար։ Այսինքն այս accelerator-ի ծրագրի մասնակցելու համար լավագույն ընկերությունները որոնք են։ Ուրեմն ցեզ պիտի խնդրեմ, որ փորձեք ձեր լավագույնը անել բادرասության մեջ, ձեր application-ի շատ երկար լալու մեջ ունի միան հասունում, պատասխանեցեք Մարիամին Ինգային ասածին չափ դժվար բանը չենք, ես նայեցի հասուներուն հեշտ է պատասխանելը, եւ հոցեր միտքի մեջ բادرերը հստակ է շատ յուրությամբ կազեմ պիտի գնաք պատասխանել, եւ այսպես փոքր վիդեո մնայեցեք ձեր pitch-ը գլադիգա, եւս գլավացնե վիճակը, մաքսիմում ինչ որ կարող եք տնել track մեջ, մենք հատին հոնգե գահսկնանք Ձեր ընկերության մասին գնանք հետևել, եթե դուք բաց ինֆորմեյշն ունիք, մենք եւս կստուգենք եւ ընդդությունը գնանք կատարել այս ժամանակվա window-ի մեջ։ Ուրեմն դուք հիշեցնեմ, ինչ որ Մարիամ Սապկի չարաջ, օգոստոս 23-ին է deadline-ը, մինչեւ օգոստոս 23, բայց մենք պատրաստ ենք ձեր հարցումներուն պատասխանել, հա։ Նայեցեք լեցուցադանին ո՞ր մեկ բան որոշ կասկած ունիք, որոշ հարցում ունիք, միան այսօր չէ այս ընթացքին ով մեգադեն գնանք մեր հետ գաբի մեջ մտնալ եւ ցեզի բացատրությունները գտանք, որովհետեւ հեշտությամբ շատ դժվար բան չէ, հավանաբար մոդ 30-ին 45 րոպե գարնե տեքստերը անելը, քիչ ժամանակ գարնե վիդեոն անելը, այդ բոլորը մեջտեղ գուկա, մանավանդ որ միտքի մեջ պատրաստ են ասպաները, օքեյ։ Շատ շնորհակալություն։ Ես նաև մի փոքր տեղեկատվություն տամ չափորոշիչների մասին, որոնք որ ներառված են ծրագրի մեջ, այսինքն աքսելերացիոն ծրագրի ընտրության համար ընտրում են ընկերություններ, այսինքն դիմելու ընթացակարգի մեջ առաջին հարցը, որին որ պետք է պատասխանել, դա ընկերությունն է։ Ընտրող հանձնաժողովը ընտրում է ընկերությանը եւ ընտրում է ընկերության գաղափարը եւ ընկերության անցած ճանապարհը, ինչ ձեռքբերումներ է ունեցել եւ ընկերությունը արդեն ինչ ակնկալիքներ ունի։ Եվ արդյոք մեր հանձնաժողովի մեջ ընդգրկված մարդիկ այդ ընկերության մեջ ներդրումներ կիրականացնեն, արդյոք տեսնում են նրանց հետագա ճանապարհը թե ոչ։ Այսինքն հայտերի հատվածում ունենք բաժին, որտեղ որ առանձնակի ուշադրություն է դարձնում ընկերություններին, հետևաբար խորհուրդ կտամ, որ ընկերության պրոֆայլը շատ ճիշտ եւ շատ մանրամասն ներկայացնել, որպեսզի ընդհանուր պատկերացումը ճիշտ կազմվի։ Ընկերությունը ընտրելուց հետո արդեն ընկերության ներկայացուցիչները իրենցից ընտրում են այն անձին, ով կներկայացնի տվյալ ընկերությունը։ Այսինքն սա նշանակում է, որ ընկերությունը իր մեջ պետք է ընտրություն իրականացնի եւ վստահի այն մեկին, ով կներկայացնի իրեն Սիլիկոնյան հովտում եւ այս աքսելերացիոն ծրագրում։ Դա իրականում շատ կարևոր փաստ է, երբ որ հաշվի են առնում արդեն ընդհանուր գաղափարը, ընդհանուր ընկերության իրականացված գործունեությունը, այլ ոչ թե անձին։ Սա էապես տարբերվում է այլ աքսելերացիոն ծրագրերից։ Ինչպես պարոն Զորյանը նշեց, այս ծրագրում առանձնակի ներդրում եւ ներգրավվածություն ունեն հայկական տեխնոլոգիական ոլորտի շատ հայտնի անուններ, որոնք որ շուտով կտեսնեք նաեւ մեր կայքում, որը որ կհրապարակվի մոտորերս։ Իսկ այժմ մեզ միացել են վիրտուալ կամուրջ ծրագրի 4 կարևոր մենթորները, ովքեր առանձնակի ուշադրություն են դարձնելու եւ անհատապես աշխատելու են յուրաքանչյուր ընկերության հետ, հաշվի առնելով իրենց կարիքները, հաշվի առնելով իրենց գործունեությունը, ոլորտը, թե ինչ նպատակ ունեն, ինչ ակնկալիքներ ունեն տվյալ ծրագրից։ Մենթորներից յուրաքանչյուրը ունի շատ հզոր background, անցած ճանապարհ եւ նախարարության կայքում արդեն դրված են իրենց պրոֆայլները, դուք կարող եք տեսնել, ծանոթանալ եւ հասկանալ, թե ինչ մարդկանց հետ է գործ ունենալու այդ 8 շաբաթվա ընթացքում։ Ցավոք սրտի պետք է տեղեկացնեմ, որ այժմ պետք է տեղափոխվենք անգլերեն լեզվի, որովհետեւ մեր մենթորները հայերեն չեն հասկանում եւ խոսքը փոխանցում եմ Բեն Թոքէրին, ով moderate կանի այս հատվածը եւ մենք այստեղ ենք եւ պատրաստ ենք պատասխանել ձեր ցանկացած հարցին։ Ben, the floor is yours. Thank you so much for joining us. You can all turn on your video. So, can you hear us? Yes, I can. Can you hear me? Yes, we can. I can. Okay. Okay. Just a minute, yes. Thank you for the
Just a second. Okay. Thank you for the intro, Inga, and Inga, thank you very much. Hello, nice to meet you. In a virtual. Can you hear me okay now? Yes. We just talked about you, about your experience, about your involvement in this project. So Ben, thank you so much, and the floor is yours. You can moderate this part. Yes, thank you. Inga, thank you very much for the intro. It's very exciting, and we have exciting guests here from the mentor side, and I would like to quickly get into introductions. I'll start from the not particular order, just from my left side. Mishel Messinaan, she's the CEO of Explore International, and I would like to give the floor to her first to hear her background and her involvement and what she's expecting from this program. Mishel? Yes, thank you, Ben. I appreciate the opportunity to be here, and I'd like to briefly introduce myself. My name is Mishel Messinaan. I'm based in Silicon Valley, and I'm CEO of a company called Explora International. So we provide global direction and strategy to CEOs around the world. I've worked in 65 different countries now, and I've also was in Yerevan about 10 years ago working on an ICT program to help develop the startup ecosystem. So I'm very pleased to be reconnecting with the country of Armenia. It's a wonderful place and some excellent food. I also wrote a book called Decoding Silicon Valley, The Insider's Guide. And that book is available on Amazon. I'm really interested in working with the startup founders to help them strengthen their business models, their product market fit, and their opportunities to go global. So with my work with startups around the world, I spend a lot of time focusing on what the market says, what the market needs, and how do we translate that into product and service offerings. So I'm very pleased to be here in this program, and thank you so much for the opportunity. Thank you, Mishel. Thanks. A beautiful intro. Next let's go to Յենս Վայցելը. He's a managing partner at YP, and he's again one of the exciting mentors for us. Յենս? Yes, thank you. Thank you very much. Glad to meet all of you. My name is Յենս Վայցելը. I'm based here in Silicon Valley. Have been here for about 20 years. Originally started my career in Europe, and then spent 6 years in Hong Kong, working all over Asia Pacific. As was just said, I'm managing partner at Yabuzame Partners. We are a boutique consulting and advisory firm with 3 global partners. We have a partner in Tel Aviv in Israel. We have a partner in Paris, and I'm here in Silicon Valley. Our focus is really primarily working with early stage startups to help them launch their businesses effectively. So my background is in strategy and business development and sales. So we focus on those topics. We help companies launch their early stage solutions at times when they're a bit more mature. We help them scale when they go from 3 to 5 to 50 or 100 customers. And along the way, of course, companies typically need another round of funding. So we advise them on raising money, on connecting them with investors in our network, on preparing them for the pitches. So that's our main focus. At times, we also work with more established companies on corporate innovation topics, but essentially that's really just only the other side of the table, as larger companies want to work with startups. So we're very much entrenched in the startup topic. I'm also a mentor here at various other Silicon Valley accelerators, StartX being the Stanford University Accelerator, but also the German Accelerator, which is actually funded by the German government and sends startup cohorts here multiple times a year. Of course, now that's also turned virtual. And S Foundation is a smaller diversity-focused accelerator. I also do some work at Plug and Play. So I'm
it's my daily business working with startups, and I'm really looking forward to working with this group and this accelerator program. Great. We're looking forward to working with you too, Ďens. Thank you. I appreciate it. Let's go to Shekhar Deon. He's the Chief Product Officer of Mars & Co. Shekhar, the floor is yours. Thanks, Ben. I'm Shekhar Deon. I'm currently as Chief Product Officer at Mars & Co. It's a global strategy consulting company. I lead a new business unit in Mars & Co. We created a new unit called Mars Digital. So I lead everything digital in Mars & Co. It varies from everything around strategy, pricing, promotions, supply chain, and we have added MarTech and AdTech as with my arrival as well. I started my background as an engineer, so I really worked for Cisco System, NetApp as an engineer. Then I started my career, I moved to the application space and founded two companies, Urban Gain and EngageClick. Both were successfully exited. Urban Gain was sort of a social marketing company connecting local merchants to the nearest consumers. It didn't do that well, but it had a good exit. After that, I started another company called EngageClick, which had a great success. We were lucky to have a very good set of investors and advisors early on. Very early employees of Google, like really first IT person at Google, EVP and CEO of Microsoft International, like really great set of people. And that was a good company. We got acquired in 2016 by another global AI company called 24/7 AI. After the acquisition, I was retained there for about 3 years. I managed a new division called Customer Acquisition Cloud. It had everything to do with MarTech and AdTech. So we were focusing a lot more on the marketing technology in two different divisions, small and medium businesses as well as the enterprise business. After my term was over with 24/7 AI, I joined Mars & Co. So I do have a very intimate experience with entrepreneurs, being an entrepreneur myself very recently. I also advise a CMU Venture Bridge. It's a program from Carnegie Mellon University for their alumni as well as their existing students who come up with interesting startup. And it's a program that also invests in those startups, and they provide some rigorous training and activity for specific period of time. So I get to see and mentor a very different stage of startups, whether they're an early stage as well as in the scale stage, depending on whether it's started from students or alumni. I've been advising currently about 4 other startups in different space, analytics, AI. They're in gaming space, which is trying to monetize their apps. They're in IoT space, which is on the enterprise side, and also retail optimization, especially on the pricing and promotion side. So I'm very excited about this program, which has a set of startups coming in as a condensed activity program where everyone get to learn various parts of entrepreneurship. So I'm very excited about this and looking forward to work with you all. Thank you. Thank you. Very exciting background. Thank you, Shekhar. We're excited to work with you as well. Last but not least, Gary Ջինկսը. He's Managing Director of South Valley Angels. Gary? Thank you. Brebzez, everyone. So I'd like to start I'm a little different than some of the folks, the inventors here. Yeah. I have a little bit different background. I started my background working with DoD and running their research and development for one of the large defense contractors in the US, and I did that for about 20 years. And what that allowed me to do was to take products and from an idea to commercialization and to repeat that over and over again. I've designed probably 20 combat vehicles.
and a lot of the current, many of the technologies that are currently used in that area. During that time, I got to lead high performance teams, and this is really what built my background on technology, product development, operations. During that whole time, we had to write proposals to win all these contracts. So I got a great background and a diverse background in that area. Since then, I've worked on everything from combat vehicles to lifestyle apps. I started GLJ Group at the end of 2004 and have worked with corporate and a wide range of folks since then, primarily doing market entry, product development, product application, and technology development. In 2011, I launched South Valley Angels. So I'm the founding managing director of South Valley Angels, as well as the CEO of GLJ Group. South Valley Angels is a traditional group here in Silicon Valley. We've done almost $5 million in funding. We're a small boutique investment group, but I've been working with ecosystems globally for about 8 years. In fact, one of the accomplishments I've got in your neighborhood a little further south was worked with Saudi Telecom, and we launched Inspire You for STC in 2016, and in 2 years we launched 21 companies out of there. One of those actually is doing quite well. They're a delivery company, but anyway, so I work with them. I have an office in Dubai. I also have an office through a partner in Riyadh, and we're very engaged in that arena. We work a lot with the governments and folks in that area. As far as startups go, I've sat down and worked with and launched over 500 startups myself. So I'm very hands-on, and I spend most of my time really globally building ecosystems for organic local growth and to just promote the startup model. I believe the startup model is going to be the future of innovation for corporates and the globe. And I'm looking forward to working with all of you in Armenia. I have not worked in Armenia, so I'm very excited to work with the companies and understand how they mature in that country. Nice. Thank you, Gary. Thanks for the indeed diverse background. And we're looking forward to having you on board and hopefully maybe trip to all the mentors, hopefully trip to Armenia as well. That's something that maybe we can talk about as well. At this point, I'd like to pass it on to Inga, just to say that our startups will be very excited to have the mentors and experts. I think it's going to be a great program, and we're ready to get going. Inga? Well, thank you so much for the introduction. It really was very. Thank you so much for the introduction. It was very interesting, and it is an honor for us to have you as our mentors, who would work with our startups and educate them and give them a new opportunity to go to the international market and to be in a one page as in Silicon Valley, all the startups. So I don't have question. If Mr. Zoryan or Mariam have any question, please. I did forget to mention something, which is the startups will have the opportunity to work with me personally. I guess I got so caught up in describing the project. So in addition to the incredibly talented mentors you'll have dedicated 2 hours with, each week, each of you is also going to have to see me. So I'll connect with you. I'll help with any of your assignments. I'll help you with any of the networking, with any of the introductions that the mentors and experts are doing. So I'll sort of be there to hold your hand throughout. I've done this before, so I guess you're in decent hands. I did this with the GovTech Accelerator, which was also a joint venture involving the ministry. So it's been incredible working with Armenian startups. Incredible spending 3 months there this last fall before everything happened. So I'm excited to potentially rework with some of the people who have met before, and just super thrilled about the opportunity. I think this is a first-time experience for AGBU Silicon Valley as well as the Armenian government. So it's a pioneering project, and we'll all work really hard to make it happen for you. Mr. Zoryan, do you have any question? Yeah, maybe comment on the fact that we have a great team. As you see, as you heard, the 4 mentors, we have
a very deep experience in Silicon Valley in the startup domain. And I think that the individual startups from Armenia will be able to benefit directly from them. And they will be interacting one-on-one with the companies and providing them with their wide set of capabilities, guiding them through, taking them into the globalization. So I encourage each company, each startup company in Armenia to consider this as an important opportunity and be prepared to participate and get the maximum benefit of it. I'd like also to thank Ben and Sardar, who put together this nice team, and the team of experts to follow. We'll have the next opportunity to speak to the experts as well, in order to see what kind of value on each specific topic we'll get. So we'll have topical experts that will give us the benefits in those domains. I also would like to extend my invitation to our technology family in diaspora, particularly in Silicon Valley. This program is inclusive. We would like to have all of you be part of it. Many of you are already engaged, already supporting the program in your different domains of expertise, with your networks, with your topical domains. But again, we like to open it further. Any individual, any organization, any team that likes to contribute to this, this is an inclusive program. We are open to get all the support. Our first target is to help these first 15 startup companies from Armenia, and then the next 15 will come immediately after, and we'll move forward together. Thank you so much, Mr. Zoryan. Ms. Pողոսյան, if you have any comments on this, please, the floor is yours. Thank you. Thank you for such a great event that we organized on Friday. So we have a great team, and it's really nice. I want to congratulate all of us. So I wish good luck to each company. So and wish a fruitful cooperation. So thank you very much for such a nice introduction. Thank you. Once again, I would like to call our startup. Don't miss this chance and apply for this project and meet our mentors, meet our experts, and be a part of the Armenian Virtual Bridge project. And also, I would like to add that this project has a fully support of the Ministry of High-Tech Industry and the government. So this is very huge project, very inclusive project, as Mr. Zoryan said. So please apply and be a part of this big and interesting family. This has been designed for you, and you are more than welcome. Thank you so much, mentors. Thank you so much for your time, and hope to see you soon. Thank you so much. Thanks. Thank you. Thank you.